Qamaqda şahlanır, da nə doğrusu? İnçi mənəm. Hayri, bu qamaq sanatısı. Da tüm bəsa, sənə rüsat. Halut? Çoğu tanı heydə vəc. Da tüm? Da tüm? Ես չուն եմ պահանջ աղի։ Բերնանդես, դու ուին մտածով պետրասկան, կուլսը աղի մասին եվ ասունի արտահայտություն եվ մտքիր, նա ասում է, որ կարևորը կյանքի աղն է։ Մի տնից չենք, մի օրի ենք, կիրակի 10:50-ին, երկրի եթերում։